Կառավարման փորձագետ Հարություն Մեսրոպյանը եւ քաղաքագետ Երվանդ Բոզոյանը այսօր անդրադարձել են ներկա քաղաքական վերադասավորումներին։ Հարություն Մեսրոպյանը խորհուրդ է տվել նոր խորհրդարանից ոչ մի սպասելիք չունենալ, քանի որ Հայաստանը նորից ընտրական շրջանում է շատ բնական գործընթացներ են տեղի ունենում։ Առևտուր, որտեղ ցանկացած ուժ փորձում է իր գինը բարձրացնել, դուրս գալով մի դաշնքից, հետո կրկին վերադառնալով։ Քաղաքական դաշտը կուսակցական առումով դեռ չի ձևավորվել ու կուսակցությունները միմյանց նկատմամբ շատ ֆիկտիվ սահմաններ ունեն, ասել է բանախոսը։ Քաղաքագետ Երվանդ Բոզոյանի կարծիքով մայիսի 6-ին տեղի ունեցած ընտրությունները ցույց տվեցին, որ Հայաստանում սկսել է գործել մի մեխանիզմ, որով հնարավոր է այնպիսի ընտրություններ անցկացնել, որ ոչ երկրի ներսում, ոչ դրսում աղմուկ չբարձրանա։ Հանրապետականը հավաքելով 44% ձայն, ստացվում է, որ Կարեն Դեմիրճյանից և Ազգեն Սարգսյանից միասին վերցրած ավելի բարձր վարկանիշ ունին։ Հասկանալի է, որ դա միայն թղթի վրա է այդպես, ու սա կարելի է անվանել թղթե հեղափոխություն։ Նման վերլուծություն է արել քաղաքագետը։ Երկու բանախոսներն էլ կարծիք են հայտնել, որ եթե այսպես շարունակվի, նախագահական ընտրություններում էլ կգրանցվի թղթե հեղափոխություն։ Ինչ վերաբերում է ԲՀԿ-ի այլ ընտրանք բնորոշմանը, նրանք կարծիք են հայտնել, որ այդ կուսակցության համար դժվար կլիներ իշխանական դաշտից տեղափոխվել մեկ այլ դաշտ և հանդես գալ որպես ընդդիմադիր ուժ։ Վերջի մեկ տարվա մեջ մոդա է դառել։ Ուզում եմ ձեզ հիշեցնեմ, 2008 թվականին կոալիցիան երբ ստեղծվեց, նախագահական ընտրություններից հետո սպասեք էլ, ինչ ենք շտապում։ Իրանք միջանկյալ կարգախոսներ են օգտագործում, որ իմ կարծիքով բնական է, եթե դուք հիշեք 99 թվականից հետո, երբ որ Ստեփան Դեմիրճյանին ասում էին, թե դուք ընդդիմություն եք, ինքս մերս ընդդիմություն բառը չեմ սիրում, որովհետև նայել երկար ժամանակ ապրելով պապայի հովանուտակ, իսկ պապան միշտ էլ եղել էր իշխանության կողքը և ինքը միշտ այդպես բարձր հայունակություն ունեցել, իր համար էլ ընդդիմություն բառը դիսկոմֆորտ էր։